Ես կարծում եմ, որ ընդհանրապես միջազգային հարաբերություններում, ցանկացած հարաբերություններում եւ դիվանագիտության մեջ միշտ ճիշտ է ընտրել բառերը, որովհետեւ ցանկացած հարաբերություն կփչանա, եթե բառերի ընտրության մեջ ուշադիր չլինենք։ Եւ ինչ վերաբերվում է մեր հարաբերություններին Ռուսաստանի Դաշնության հետ, մեր հարաբերությունները կրում են, հիմնվում են եւ պիտի հիմնվեն փոխադարձ հետաքրքրությունների վրա, եւ մենք, եթե տեղյակ եք, որդեգրել ենք բալանսավորված եւ բալանսավորման արտաքին քաղաքականություն, ինչը նշանակում է, որ մենք մեր արտաքին քաղաքականությունը չենք պատկերացնում եւ չենք կառուցում մի ուղղությամբ, եւ մենք փորձում ենք գտնել եւ կառուցել ճիշտ բալանսներ մեր արտաքին քաղաքականության մեջ, եւ դրա արտահայտություններից մեկը նաեւ Հայաստանի Հանրապետությունում վերջերս ընդունված օրենքներ Հայաստանի Հանրապետության Եվրամիությանը անդամակցելու գործընթացի մեկնարկը տալու վերաբերյալ։ Եւ ես ուզում եմ ասել, որ նաեւ վարչապետի հետ քննարկումների ժամանակ ես ընդգծեցի, որ այդ օրենքը մենք դիտարկում ենք նաեւ որպես լրացուցիչ խթան մեր ժողովրդավարական բարեփոխումների համար, որովհետեւ մենք այսպես թե այնպես ժողովրդավարական բարեփոխումների քաղաքականություն ենք վարում, ոչ թե քաղաքականություն, այդ ռազմավարություն, եւ շատ կարեւոր է, որ այդ ռազմավարության մեջ մենք ունենանք լրացուցիչ խթաններ, եւ այդ օրենքը այդ լրացուցիչ խթաններից մեկն է։ Բայց մյուս կողմից ես ուզում եմ շատ հստակ լինել, որովհետեւ երբեմն նաեւ Հայաստանում արվում են մեկնաբանություններ, որոնք ճիշտ չեն արտահայտում իմ կարծիքով իրականությունը։